Բարևձեզ։ Ես կարծում եմ Իզրեն մեծամասնության կոչերը ընդդիմությանը քվեարկել կողմ ես նախագծերին, կան չգրված կանոններ, ժողովուրդ ջան, ընդդիմությունը որպես կանոն չի քվեարկում կողմ, որպես կանոն, իհարկե բացառություններ նշվեցին բյուջեին, կառավարության ծրագրին, վարկային համաձայնագրերին, հիմա այդպես է, դուք էլ որ ընդդիմություն լինեք վաղմիսօր, մենք էլ որ ընդդիմություն լինեք, մենք էլ ենք տենց անելու։ Ես նորմալ է, եկեք չէ, ես ֆիքսենք ինչի, շատ լավ է, որ ընդդիմությունը գլխով հավանությունը ասում, առաջին, էսա հավաստում է, որ այստեղ այս փաստարկները իրականում կապ չունեն, վերնագիրը վարկային համաձայնագիրը, ընդդիմությունը պիտի կլնգի, հիմա այս հարցը դնենք մի կողմ, մի վարկյան, հիմա ասեմ, այս վարկային համաձայնագրերը որքան էլ որ տարօրինակ հնչեն, տնտեսագիտության հետ իհարկե կապ ունեն, բայց մեծ հաշվով տնտեսագիտության մասին չեն։ Այս վարկային համաձայնագրերի կոնտեքստը քաղաքական է։ Մեր գործերը այնքան լավ են, որ մեզ առաջարկում են էժան փող, շատ էժան փող։ Մենք այնպիսի առաջընթացներ ենք արձանագրել տարբեր բարող բարեփոխումների գծերով, մեր երկրի վստահությունը եւ կայունությունը եւ կանխատեսելությունը և ընդունելությունը, այսպես նորմալ հորինենք թերևս, միջազգային գործընկերների համար, այդ թվում և ֆինանսական հաստատությունների, այնքան աճել, որ իրանք գիտեն, որ թեև մենք իրենց պարտք ենք փող 5%-ով, իրենք առաջարկում են մեզ փող 1.6%-ով, թվերը պայմանական ասում, գուցե իրանք գիտեն, որ մենք այս փողը բերելու ենք 1.6%-ով, այսպես կոչված, ընդունված, այդպես ասել, էժան փողը, դնենք տնտեսության մեջ, նոր ենթակառուցվածքներ, նոր բան, դա մուլտիպլիկատոր էֆեկտով աշխուժացնելու է նորից ավելի տնտեսություն, և այն մյուս միջոցներից, ոչ էս այդ, տանելու ենք իրանց 5% վարկը մարենք, սա ակնհայտ և աններկբա և անքննելի շահավետ տարբերակ է Հայաստանի Հանրապետության համար։ Ես սենց եմ ընկալում, թող հիմա մյուս հարցի ժամանակ վերկենան տնտեսագետներն ասեն, պարոն Միրզոյան, սխալ եք ասում, բայց ես այսպես եմ ընկալում։ Եվ հիմա հրաժարվել ես առաջարկից, ուղղակի աբսուրդ է, այնպես որ մոռացեք բոլոր տնտեսական փաստարկները, քաղաքական հարցը մեր կողմից շատ շահավետ, և ընդդիմությունն էլ դե պիտի ասի լավ չի, ասում լավ չի։ Ես մեկ, ես կներեք, էլի գուցե տենց գրոտեսկ եմ անում կամ խտացնում եմ գույները կամ պայմանական ձևակերպում եմ անում։ Եվ մեկ էլ առաջարկում եմ այս անհանդուրժողականության մասին դիսկուրսը իսկապես դադարեցնել, այդպիսի բան չկա, որքան որ մեծամասնությունը պիտի հանդուրժող լինի տարբեր քննադատությունների նկատմամբ, այնպես էլ որևէ այլ կարծիք հնչեցնողը պիտի հանդուրժող լինի, որ այնտեղից էլ մեկը իր կարծիքի հետ համաձայնչի, այստեղ կարմիր գիծը անձնական վիրավորական բաներն են, որը չպիտի թույլ տրվի, կարծում եմ ձեր բոլորի մասնակցությամբ չպիտի թույլ տրվի որևէ կողմից, որի նստատել։